թվականից հետո մեր ձեռքերով հայտնվեց բազմամիլիոնանոց դարավոր ոսոխների ճիրաններում, որոնցից ամեն մեկը ձգտում է տիրանալ իր անհակ դահճաբաժնին առարկման, քննարկման, հակաճարման, հերքման ենթակա չէ։ Հայաստանի վիճակն ավելի վատթարացավ 2020 թվականի պատերազմից հետո, Արցախի հանձնումից մեղմ ասած հետո։ Եվ Հայաստանի այս անարգել հետընթացը, եթե հայաստանաբնակների համար կործանարար է, ապա արցախցիներիս համար բազմակի, ես կասեի նույնիսկ մահացու, կործանարար է։ 2018 թվականից ի վեր տարբեր հարթակներից, ազյաններից արված անպատասխանատու, անտրամաբանական, չկշրադատված կոչերն ու թեզերը սկիզբ դրեցին Արցախի կործանմանը, սկիզբ դրեցին մեր խնդիրներին, մեր դարդուցավին, մեր վիշտ կորստին։ Արցախի կորստից հետո մենք խորը ցավ ենք ապրում Հայաստանի այս հետընթաց սլացքը։ Հակարից այն կողմ թողնելով մեր կյանքն ու կենսագրությունը, մեր թախիցն ու ուրախությունը, մեր ապրելու իրավունքը, մեր պատմությունը, մենք փորձում ենք վերագտնել ինքներս մեզ, փորձում ենք համառորեն և հստակ կանգնել մեր ոտքերի տակից փախչող հողին, փորձում ենք Արցախի կարոտը սփոփել Հայաստանում, բայց ինչով սփոփենք Ամարասի, Գանձասարի, Դադիվանքի կարոտը, ինչով սփոփենք մեր արժեքների, մեր գերեզմանների, մեր սրբությունների, մեր ծննդավայրերի, սրբավայրերի կարոտը։ Խնդիրը մեկը, տասը, հազարը չէ։ Մենք ընկղվել ենք անուծելի թվացող խնդիրների ծովում։ Մեր խնդիրները լուծման կարիք ունեն, մեր խնդիրները լուծման անհրաժեշտություն ունեն, մեր խնդիրները լուծման հրատապություն ունեն, մեր առջև ծառացած ամենահրատապ խնդիրներն են ապահովել արցախցիների անվտանգությունը Հայաստանում, բոլոր հնարավոր միջոցներով և ձևերով, մեթոդներով կասեցնել արցախցիների արտահոսքը Հայաստանից, ընթացք և լուծում տալ մեր առջև ծառացած տնտեսական, սոցիալական, բարոյահոգեբանական խնդիրներին։ Եվ քանի որ ռեֆորմիստների կուսակցությունը իր նախագահով և բոլոր անդամներով հանդերձ ավելի քան 6 տարի է ոչ միայն չի լքել, այլև իր հաստատուն և առանցքային տեղն ունի քաղաքական պայքարի ողջ առաջնագծող մեկ բոլոր խրամատներում և դիրքերում, ավելի քան համոզված եմ, որ մեր խնդիրների վերանայումն ու ընթացք տալը կարելի է վստահել այս կուսակցությանը։ Հուսանք, սատարենք, ոսկացենք։